դասը նվիրված է վավերագրական ֆիլմերի մրցույթին եւ ուզում եմ ներկայացնել երկու ֆիլմ, մեկը Կարոտ անունով Ամորանզա իսպաներեն հնչողությունն է դա, որը բելգիացի ռեժիսոր Ֆլամեի ֆիլմն է եւ իտալացի ռեժիսոր Emiliano Danteի ֆիլմը, որը կոչվում է Habitat Personal Notes, այսինքն բնակավայր անձնական նոթեր։ Առաջի ֆիլմը սկսենք Ֆլամեի ֆիլմից։ Ֆլամեի սա առաջի ֆիլմն է, ինքը ունի նկարահանած մի կարճամետրաժ, իսկ սա լիամետրաժ առաջի ֆիլմն է։ Ֆլամեն Բելգիայից է։ Անցել է թատերական դպրոց, որից հետո սովորել է Բելգիայում կինոյի դպրոցում եւ սա իր առաջի լիամետրաժ ֆիլմն է, որը նկարահանված է Կուբայում։ Ֆիլմի հերոսները երեք կուբացի շատ օրիգինալ պապիկներ են, որոնց միջոցով Ֆլոն փորձում է պատմել այդ երկրի հիմա տիրող այդ երկրում իրավիճակի պատմությունը, այսինքն մի երկիր, որը եղել է փակված բավական երկար ժամանակ, այդ մարդիկ ապրել են ինչ-որ իղձերով, ինչ-որ նպատակներով եւ դրանից հետո հիմա հանկարծ իրանց աչքի առաջ այդ երկիրը սկսում է փոխվել եւ իրանք կարծես թե այդ կարոտը Ամորանզան մի քիչ այդքան նման է կարոտ բառին, բայց ինքը ունի նաեւ այլ ինչ-որ նշանակություններ, այսինքն այդ մարդիկ, որոնք իրենց կորցրել են ու չեն հասկանում, թե ինչ է կատարվում, ապրում են եւ անցյալում եւ ուզում են շփվեն այս նորի հետ, ինչ որտեղ իրանց այդ կորցրած, կարոտած կյանքի մասին է ֆիլմը։ Ինքը բավականին հետաքրքիր ֆիլմ է, այն իմաստով, որ օրինակ հերոսները շատ օրիգինալ, ափսոս, որ ինչ-որ մեկը տեսել է ֆիլմը։ Չեք տեսել։ Շատ դժվար է պատմել այդ ֆիլմը, պետք է ասեմ, բայց մոտավորապես ասեմ, որ նրանցից մեկը պոետ է, արդեն տարիքով մարդիկ են եւ պոեզիա է գրում սիրո, հիմնականում սիրո մասին եւ նվիրում է տուրիստներին, որոնք սկսել են հաճախել Կուբա, արդեն մեծականակ եւ փորձում է իր գրած պոեզիայի տետրը, որը գիրքը վաճառել ինչ-որ մեկին, խնդրելով, որ վաճառի, տպվի իր գիրքը, նույնը ինքը անում է Ֆլոին, ասում է, որ միգուցե դու բան ես, կամ ֆիլմից եկած ինչ-որ դրամների հետ կապված, երբ մյուսը պատմագիրը, որը փաստորեն վարում է ստատիստիկա, թե որքան տուրիստ եկավ այդ օրը, որքան տուրիստ նկարահանվեց Ջոն Լենոնի արձանի հետ, ասենք, որտեղ այնտեղ այգում դրել են Ջոն Լենոնի արձանը, որքան տուրիստ նկարվեց ծովափին, որքան տուրիստ նկարվեց իր հետ։ Երրորդ հերոսը դա հեծանվորդ է, որը նաև քաղաքական պրոպագանդայով է զբաղվում, նա կանգնած է պինդ կոմունիստական, սոցիալիստական իդեալների վրա եւ անդադ պայքարում է եւ Ամերիկայի եւ կապիտալիզմի եւ այլն եւ հիմա այդ երեք հերոսների միջոցով Ֆլոն շատ նուրբ կերպով փորձում է ցույց տալ, դա օրինակ ֆիլմում կան կադրեր, ասենք, երբ որ ինքը ցույց է տալիս
Հին արդեն կոմունիստական ժամանակ, ասենք հիմա էլ այնտեղ կոմունիստական ժամանակ, բայց հին սարքած հուշարձաններ եւ այլն, որոնք դատարկության մեջ փչացած վիճակում, լքված ու հանգարց Ջոն Լենոնի Ardana այգում, որի շուրջը մեծ աժիոտաժ է Սենց համեմատություններով ու շատ հետաքրքիր։ Հիմա ես շատ չխոսամ, ես ավելի լավ կամ ասիկը շատ խոսացի, բայց կամ հիմա խնդրեմ, որ Ֆլոն ներկայացնի իր ֆիլմը։ Խնդրում եմ Ֆլոին, որ ներկայացնի իր ֆիլմը։ Please present and introduce information about it. It's already been presented, huh? Yes, you told me. Maybe there's a question. No, I think. I should better present it? Well, no. Maybe just tell us what is important. Okay, yes, Stam, քանի որ ոչ չես, Կերպարները իրոք կերպարներ են, հավաքական կերպարներ են։ Awesome. So are the characters individual characters, or they show the they carry the message of the era that you portrayed, all the characters collectively? They all three have in common that they are children of the disorientated generation. They have fought for the revolution and went through all the eras after, from the collapse of communism. They grew up in Batista's decadence. They fought for the revolution, and they have waited a lifetime for their dreams to come true. And they all lived this dream in a very different way. So they're very individual, very different, but they could be like one person at the same time. Ուրեմն կերպարները ներկայացնում են ապակողնորոշված սերնդի ներկայացուցիչները, հետևորդներ են, որովհետև նրանք նախ բոլորն էլ բացիստայում են ծնվել մեծացել, նրանք պայքարող սերնդի ժառանգորդներն էին, յուրաքանչյուրն իր ձևով է պայքարել եւ սպասել ամբողջ կյանքում իրենց երազանքի իրագործմանը։ Նրանք նույն գաղափարն են ներկայացնում, այսինքն կոմունիզմի փլուզումից հետո ինչ ժամանակաշրջանում են ապրել, ինչ երազանքներով են մեծացել, բայց յուրաքանչյուրը իր յուրահատուկ ձևով է ներկայացնում իր երազանքը, անհատական է, այսինքն իրենց մոտեցումը։ Բայց նրանք բոլորը միասին կարող են լինել նաև մի կերպար, վերջի ֆրազան։ Ինձ հետաքրքիր է ինչի Կուբա, որտեղից իր մոտ առաջացավ այդ գաղափարը, ինքը Կուբայի հետ ինչ որ ուրիշ կապեր ունի։ Why did you choose Cuba as the main location? Do you have any special relationship with that country? But it's definitely a unique location because things are changing very much now in Cuba. Յուրահատուկ տեղանք է, որովհետև շատ փոփոխություններ են անդադար ունենում Կուբայում հիմա։ And it's almost the example of a social experiment, how you let people on a closed island wait for 15 years for their dreams to come true, and at the end of their lives, which is now for the old men, they disappear and they fade together with their dreams. So it's a very unique place. It's a time bubble of children of a very big revolution, which promised a lot and had a lot of ideals. And these people also have a lot of dreams and ideas, which is something that I think it's very inspirational as a filmmaker, but also as a person, to see and feel these stories the people live there. Կարելի ասել, որ Կուբան շատ յուրահատուկ վայր է, որովհետև այնտեղ անդադ փոփոխություններ են տեղի ունենում, հեղափոխություններ եւ նաեւ մարդիկ այնտեղ կարելի է ասել, որ ժամանակի փուչիկում են ապրում, որովհետև մի կղզում, որտեղ մարդիկ ապրում են 50 տարի մեկուսացած ամբողջ երկրից, նրանք իրենց երազանքների հետ կարելի ասել ժամանակի ընթացքում նույնպես անհետանում են իրենց երազանքները եւ նաեւ մարդիկ, ովքեր պայքարել են ամբողջ կյանքում ինչ որ երազանքի համար։ Յուրահատուկ վայր է հենց այդ պատճառով է ընտրել Կուբան։ Իսկ հերոսներին ինքը հենց ոնց գտավ իր հերոսներին ինձ հետաքրքիր է։ How did you find your characters?
I found the characters because I knew when I came back to Havana, I wanted to do something with the older generation in which you don't really see the change, but you feel the change in the streets. You feel that there's a tension of tourism and outer influence, and you feel it in the outer generation. So I walked the streets alone for quite a long time and talked to people, and I think if you look to the surroundings with a lot of curiosity, and you step into people's houses, you find surprises, and I found my true surprises, I think. Նոր մեծ հետաքրքրություններ է գտել Կուբայում, երբ քայլել եմ նախ նշում եմ, որ երկար ժամանակ քայլել է Կուբայում, փողոցներում միայնակ, եւ ասում եմ, որ յուրաքանչյուր տուն մտնելիս կարող ես հետաքրքիր ինչ-որ բան գտնել, եթե իրականում հետաքրքրված ես շրջապատով, ու ուզում եմ ցույց տալ, թե ավագ սերունդը ինչպես է ապրում, ինչպիսի փոփոխություններ կան, հենց կապված ավագ սերնդի հետ, որովհետեւ շատ հաճախ փոփոխությունները մենք տեսնում ենք, բայց չենք զգում իրականում ինչպիսի խորն են դրանք, իրենց հետևանքները։ Իսկ կապ պահպանում է ինքը հիմա իր հերոսների հետ։ Are you still in a close relationship with the characters, the heroes, the films? Yes, I'm in a close relationship with the characters because if you choose to film older, very lonely people, you spend a very intense and long amount of time with them. So you get very close because you fill in a gap for their loneliness. They did not really care about me filming. This was just a side effect of me being there. The main thing was that there was somebody from the outside world, which for them was invisible, and it was the granddaughter they never had, but also the filling in of an invisible world. Այո, իհարկե նա պաշտպանում դեռ կապ ունի իր հերոսների հետ, քանի որ նշում է, որ եթե նկարահանում ես, ընտրում ես քո հերոսներին, ովքեր ավագ սերնդի ներկայացուցիչներ են, տարեց միայնակ մարդիկ, ովքեր անդադ մենակ են եւ դու քո ներկայությամբ լցնում ես այն բացը, որ կա իրենց կյանքում, ներկայացնում ես կարծես թե արտաքին աշխարհից ինչ-որ մեկը, այն թորնուհին է եղել իրենց համար, ովքեր իրականում չեն ունեցել այդ պատճառով էլ կա դեռ կապը, որովհետև իրենց համար կարևոր է եղել նրա ներկայությունը։ Ինչ-որ հարցում եք դուք։ Ես այսպես մի հարց եմ տալիս։ Այդ ֆիլմը Flamme ինչ-որ մի բան տվեց, այսինքն ինքը միջև ֆիլմը եւ ֆիլմից հետո այդ ֆիլմը իրան ինչ-որ մի բան տվեց եւ եթե տվեց ինչ տվեց։ What is the main benefit that the film shooting process gave to you? Like, can you compare yourself as a Flamme before the shooting process and after that? Did you notice any changes in your personality? I don't think in my personality, but I think definitely in the way you move through a country which is not your own. I think this definitely changed because how I met one of the characters was the poet who tried to sell his poems in the street to me, which he does to tourists. And then he gets very excited, like everybody knows me all around the world, and I tell it to Italians and I tell it to Armenian people and Belgian people, and I'm world famous. But then he goes alone, then in the evening he goes home to psychiatry with the image of thinking he's world famous, which he's not, because we think he's just like an authentic local Cuban with a cigar, and we take a picture and we go away. So how we just pass by and take pictures and think everything is wonderful with this innocence, I think this change of my perception that we actually leave really big marks and prints on the people we pass by in countries who get only glimpses of an outside world and who are censored in television and radio and internet. So I think this was not an eye-opener, but something like you want to be aware of when you're moving through the world. Իր համար մեծ կարևոր էր այն փաստը, որ այցելում ես այլ երկիր եւ դու ինչ-որ մեկին ես հանդիպում կամ մարդկանց անցնում ես կողքով պարզապես ու չես զգում, թե ինչքան մեծ հետևանք կարող ես թողնել իրենց կյանքում, ինչքան կարևոր հետք ես թողնում։ Օրինակ, իր ֆիլմի կերպարներից մեկը հենց պոետը նրան վաճառել է իր պոեզիան փողոցում, ինչպես անում են նաեւ մյուս զբոսաշրջիկների հետ,
բոլորը նկարվում են նրա հետ եւ նրան թվում էր թե նա աշխարհահռչակ է իր պոեմները վաճառում էր հային բելգիացուն եւ իրեն լավ էր զգում նա այն խապկանքի մեջ էր որ բոլորն իրեն գիտեն եւ այդպես երջանիկ էր զգում բայց երեկոյան երբ նա գնում է տուն մենակ է ամեն ինչը անհետանում է վերանում է այսինքն նա ասում է ինչքան կարեւոր է մեր հետքը ուրիշ մարդկանց վրա ինչ ազդեցություն ենք մենք թողնում մարդկանց վրա իր մոտեցումն է փոխվել չկա հարցեր դոկումենտալ կինոյի դեպքում կարծես շփոթ հայրը կարմիր գորգ կամերաներ այդպես չկան էլի ավելի պակաս են ինչու որոշեցինք այդ պատճառը So documentary filmmaking and the whole process is comparatively harder than any other, like for example fiction or stuff, because there is no cameras, red carpet. The road you pass is harder compared to the other genres. Why did you choose documentary filming? I did not choose documentary filming. I think I wanted to make a movie about this, and the form of the movie is the most adapted form of telling this story. Mm-hmm. So like I shot it on film, so on 16mm. So I kind of had to write it all like almost as a fiction film down after my research what I wanted to do. So for me the process was also working a bit in a fiction movie because of the equipment we used. Mm-hmm. And I don't really believe, it's maybe I don't really believe in forms or something. It's just like film is a language, and then this is the language I use to tell the story. Նախ նշում եմ, որ ֆիլմը լեզու է, այդքան էլ չի հավատում այդ ֆիլմերի տարբերակումներին, ժանրերի տարբերակումներին, քանի որ ֆիլմը լեզու է, որով դու պատմություն ես պատմում, բայց ընտրել է այս ձևը, որովհետև ամենահամապատասխանն էր այս պատմության համար։ Իրականում աշխատելիս նա ունեցել է այս զգացողությունը, որ աշխատում է գեղարվեստական ֆիլմի հետ, ուղղակի համապատասխանել է ֆիլմի պատմությանը այս ժանրին։ Մի հարցը ես տամ վերջի հարցը, տեխնիկական հարցը, ինքը ժապավենով է նկարել 16 մետրով ես տենց հասկացա, որտեղ ֆիլմից երևում է, So you showed it with a 60mm as you mentioned before, and excuse me? Like you showed it with 60mm tape, and? Դա չի դժվարացրել իրագործում նոր տեխնիկան, ինչքան ժամանակ է ծախսել ֆիլմի այն, մի բանա պլյոնկայով նկարել, մի բանա ասենք նոր կամերաներով, թվային։ Did it make it harder to shoot? The whole shooting process became harder because of this option of shooting, right? It definitely did, because it was my first feature movie, and I go to the production company and I told them I'm going to shoot it on film. I'm not going to go with a digital camera to Cuba to film old people. It's not honest. It's not consequent with the landscape you film. So then it's more technical. It costs more. So Fuji was going down at the moment. So we called Fuji. We said like, do you have still stock left of this super 16mm? And they say we have like 100 rolls of 16mm left. So we said like, we get them, and we got them. So I went to Havana with 100 rolls of 16mm in my frigo between the ananas and the ice cream and the room for the sound guy. And we arrived the first day, and the camera broke down of the heat. So we immediately were like, ugh, what now? And there's no film in Cuba, there's no cameras of this kind. So we went to the garagiste to open the camera. So we had a lot of difficulties, because you're also present. The camera makes noise, it's big, it's a bit of a mess. Mm-hmm. But there was, from the beginning, there was no other option than telling this story on 16mm, or I would not tell it. I think. Նախ հենց նա նպատակադրվել էր, որ հենց այդ կերպով նկարահանել, ուրիշ այլ տարբերակի չէր ուզում դիմել։
բազմաթիվ խառնաշփոթի միջով են անցել նկարահանման ընթացքում, դժվարություններ են եղել եւ գնացել է հավանա տեսախցիկն է փշացել, խնդիրներ շատ են եղել, բայց երբ նա զանգել է Ֆուջի եւ իմացել է, որ այնտեղ ունեն իրենք Պրոնկա, հայերեն ժապավեն, մի անգամից ասել է, որ տվեք, սկսում ենք նկարահանումները ու ժապավենով են նկարահանել ամբողջ ֆիլմը։ Իհարկե ավելի թանկ էր ապրում, բայց Thank you for film. Thank you. Հիմա անցնենք Emiliano Dante-ի բնակավար անձնական նոթեր ֆիլմին։ Emiliano Dante-ն իտալացի ռեժիսոր է, ֆիլմը պատմում է 2009 թվականին Լակուիլիա քաղաքում այդ շրջանում եղավ, եթե հիշում եք, մեծ երկրաշարժի ոչ թե երկրաշարժի մասին, այլ ավելի շատ երկրաշարժի հետևանքների, երկրաշարժի հետ կապված սոցիալական, ֆիլիսոփայական, խոհական, մարդկային ճակատագրերի մասին։ Հիմնական հերոսները Էմիլիանոյի դրանք իր ճամբարային, որտեղ եղել է վրանային քաղաք, երեք ընկերներն են այդ վրանային քաղաքից, որոնց միջոցով ինքը փորձում է ցույց տալ այդ բոլոր շերտերը, որոնք առաջացել են այդ երկրաշարժից հետո, բոլոր խնդիրները, հոգեբանական, սոցիալական, հիմնական հերոսներից մեկը նաև ինքն է ֆիլմի, դրա համար ֆիլմը կոչվում է անձնական նոթեր, եւ ես քանի որ անձնական նոթեր են, ես շատ չեմ ուզում ինքս խոսել, ավելի լավ է խոսեի Էմիլիանոն իր անձնական նոթերի մասին։ Oh, hello. Well, I think that my film is starts from the point that I want to talk about the town and about what happened to my town, and that, of course, is not separated from my personal experience, and so I can be somehow a door to look at what happened. Ֆիլմը սկսվում է իր քաղաքի պատմությունից, նա ներկայացնում է, թե ինչ է կատարվել իր քաղաքում եւ իհարկե պատկերում է իր անձնական պատմությունը, ֆիլմը հեռու չէ իր սեփական փորձից, այս ամբողջ պատմությունը։ Therefore, I chose to shut myself as a character, and my tent mates as the first, because they shared with me the first inhabitant situation in L'Aquila after the earthquake. Այդ պատճառով նա որոշում է իրեն էլ ներառել որպես գլխավոր կերպարներից մեկը եւ վրանի իր մյուս ընկերները վերապրել են Լակուիլա երկրաշարժից հետո իրավիճակը առաջին հենց վերապրողներն են եղել։ I had already made a documentary in the tent camp while I was living there, which was called Into the Blue, and Habitat in a way is the continuation of it. Նա արդեն ֆիլմ էր նկարահանել, որը կոչվում է Դեպի կապույտը, վավերագրական ֆիլմ էր, որը պատմում էր ինչ-որ չափով այդ իրավիճակի մասին եւ բնակավայրը այս ֆիլմի շարունակությունն է։ Yeah. No. I don't know. If there is a question, it's easier for me. Isn't it difficult to show your personality to the audience? Yes, it is. It is. I'm sorry. What is the difficulty for you? Well, there are many. First of all, you know that it's difficult to be sincere in a way, because of course every time you are in front of a camera and you're making a self-portrait basically, of course it's difficult to be honest. It's very difficult.
Նախ հարցը հետևանն էր, արդյոք դժվար չէր պատկերել իր անհատականությունը ֆիլմում։ Նա պատասխանում է, որ իրականում դժվար է, քանի որ դժվար է լինել անկեղծ տեսախցիկի առաջ, երբ դու տեսախցիկի առաջ ես, ինչ որ չափով դու ինքնատ դիմանկար ես անում, այդ պատճառով դժվար է անկեղծ լինել։ And second, I think it's difficult as a, in this case, documentary filmmaker, since putting yourself in front of the camera can be seen as some kind of showdown, which is not required. Իսկ այս դեպքում, երբ դու հենց դոկումենտալ ֆիլմի ռեժիսոր ես, համարվում անկեղծանալը ֆիլմ տեսախցիկի առաջ իրականում ցածրացնում է քո ռեյտինգը, ասես ասում, հենց այդ պատճառով ավելի բարդ էր։ On the other hand, since I was talking about my own town and basically my own experience as a citizen, I would feel fake not to show myself. Իսկ մյուս կողմից նա պատկերում է իր սեփական քաղաքը, պատկերում է որպես քաղաքացի եւ շատ բարդ կլիներ ուղղակի կեղծավոր լինել տեսախցիկի առաջ։ And that's what happened. Then I got to say the movie has been shot during 5 years, which means that it has been a very long filming process, and during which I changed my mind about the movie and about the movie I wanted to make, since many things happened in the meantime. Ու քանի որ ֆիլմի նկարահանումը տևել է 5 տարի, անընդհատ ինչ-որ բաներ են փոփոխվել ու նա էլ է փոխել իր մտքերը ֆիլմի հանդեպ, քանի որ ինչ-որ բան փոխվել է անընդհատ 5 տարվա ընթացքում, երկար ժամանակ է բավականին։ Yes. You're welcome. Is there any other question? Այլ հարցեր։ Ուրիշ հարց։ Ես հարցս երկուսին է, երկուստ էլ առաջին անգամ եք ոսկեց իրավունք մասնակցում, արդյոք հայկական կինոյի մասին տեղյակ եք եւ ինչ տպավորություն եք ոսկեց իրանից։ So this is your first, the question is to both film directors. The question is to both of you. So this is your first time in Armenia and in going in. What do you know about Armenian cinema and the history, and share your impressions about the festival? Well, okay. Go ahead. Okay. Well, I got a very beautiful impression, of course. It's a very beautiful festival. I like Armenia very much. Yesterday I took my car and I went to Tatev, through the mountains, and I loved it. I was very excited to come here, and I am very happy to stay here. And what was the other question? Your impressions about a festival. Well, the impression about the festival is very good. It's amazing. I mean, it's a very screening is beautiful. I've had a beautiful time, and it's very nice. Նախ շնորհ որ շատ լավ փառատոն է, սիրել է այստեղ, երեք նաև Տաթևն է այցելել ու շատ է հավանել Տաթևը, շատ ոգևորված էր Հայաստան գալու փաստով, հրաշալի ժամանակ է անցկացնում այստեղ։ Can you add something? There is something strange because the first time I presented to the public Habitat Personal Notes, it was in Torino Film Festival in Italy. And I was in the national competition, international competition. In the international competition, there was won an Armenian film, which was very beautiful actually. And I found out that the president of the festival was the one who made it. Was The president of the festival was the director of that movie. Oh. Նախ նշում եմ, որ այս ֆիլմը առաջին անգամ Թուրինի ֆիլմի փառատոնում է ցուցադրվել Իտալիայում եւ նա ազգային ժյուրիում է եղել եւ պարզվում է, որ հաղթող ֆիլմի ռեժիսորը նաեւ ֆեստիվալի ղեկավարն է եղել։ Այսինքն մեր ֆեստիվալի ղեկավարը կինոկատունի Հարություն Խաչատրյանը։ So everything is in a circle. Թակագծարում է ինքը։ Please.
I give my impression about Armenia is that it's the first time, of course, that I am here, and I say of course because it's a pity, but it's a country where you would not, it's not a common country for us to go. I talk about the Belgians, huh? But I also had a drive around, and it's the country it's quite impressive, definitely, with the Ararat in the background and the rough sliding country. So I think I have a very nice impression of Armenia on itself, and it also it asks to discover more, I think. And then the same about the festival. I don't know really a lot about Armenian cinema. But then the nice thing about a film festival that is it's an opportunity to discover things, to discover new films, to discover other ways of storytelling. Mm-hmm. So this is also what I think it's very nice about this festival, Mm-hmm. that you have a variety of a lot of different things in which you can almost choose this to discover, and don't do all the research of I want to see this and this and this and things which I would also be able to see in Belgium. But it's nice to be here to see the Armenian movies, in particular, I think, movies that are made in this area. Mm-hmm. Նախ բելգիացիների համար այքան էլ շատ միշտ չէ որ բելգիացիները այցելում են Հայաստան, Երևան, տարածված չէ իրենց մոտ, այդ իսկ պատճառով իր համար յուրահատուկ երկիր է, նշում է որ առաջին անգամ է հենց այստեղ գտնվում, նա էլ է հասցրել տարածքում պտտվել, ասում է որ շատ գեղեցիկ է, հատկապես որ Արարատն է անընդհատ երևում, ու Երևանը ինքնին կարծես անընդհատ խնդրում է մարդկանց որ նոր բան բացահայտեն, շատ բան կա բացահայտելու, իսկ ֆիլմերի մասին նշում է որ այդքան էլ շատ ծանոթ չէ ֆիլմերի պատմությանը, հայկական ֆիլմերին, բայց այս փառատոնը հնարավորություն է տալիս ծանոթանալու, քանի որ բազմազանությունն է փառատոնի հիմքում, բազում երկրներից ֆիլմեր կան եւ դու կարող ես ընտրել որ ֆիլմն ես ուզում եւ կարող ես նոր բան սովորելու բացահայտել քեզ համար, ինչպես նաեւ ֆիլմի միջոցով նոր պատմություն ցույց տալու ձևեր սովորել։ Իսկ չի տեսնում Կուբայի ու Հայաստանի մեջ ոչ մի նմանություն ու տենդենսներ կոմունիստական բանից հետո։ Do you find any similarities between Armenia and Cuba, like some communist the same history. Yeah, with the same problems. With the older generation, you will feel it. Ես ուզում եմ Էմիլիանոյին հարցնեմ, որտեղ մեր մոտ էլ ինքը գիտի արդեն որ եղել է երկրաշարժման, ու այդ բավականի տարիներ է անցել, բայց դա չի անցնում միջև վերջ։ Իրա ֆիլմում էլ տենց էպիզոդ կա, որ հերոսներին ինքը հարցնում է, նրանք անընդհատ այդ հիշողությունները իրանց մեջ կա։ Live with that memories. Oh, sorry, I didn't get. So we had an earthquake in Armenia as well, and we cannot overcome all the memories and consequences. And this is true with your film, and some heroes they cannot overcome it too. As հարցը որ իսկ ինքը շարունակելու է այդ թեման թե չէ եւ ոնց է ինքը կարծում դա երբևիցե հնարավոր է դա մոռանալ կամ I think that it's possible to forget this event in any way to make people forget it or their sentimentality. Okay, okay. I'm going to be quite direct. I think if it's possible, it's psychotic. One shouldn't forget. One should live his life, go on with his life, but can't forget what happened because our history is basic to go on. Ասում որ կարելի է մոռանալ, բայց սխալ է իրականում մոռանալը, որովհետև իրավունք չունես մոռանալու քո պատմությունը եւ այն ինչ որ եղել է, իհարկե կյանքը առաջ է գնում, բայց քո անցյալը քո մի մասն է կազմում։ I think that honestly every loss in a way is not just something you lose, but it's even something you gain.
ամեն կորուստ ինքնին ոչ թե միայն հենց կորուստ է, այսինքն կորցնելու ընթացքում նաև դու ինչ-որ բան ես գտնում ձեռք բերում նոր բան։ So yeah, I think that's the thing. Then of course everybody hopes to live in a better condition and to move on. But moving on, you got to stay. I mean, you got to have your history going with you. Իհարկե բոլորը հույս ունեն, որ ավելի լավ կյանք կունենան եւ կյանքը առաջ է շարժվում, բայց այդ ընթացքում պետք է քո պատմությունը չկորցնես։ Իսկ ինքը շարունակելու է այդ թեմայի մասին ինչ-որ բան պլաններում ունի, թե ինչ-որ չէ։ Are you planning to dwell upon this topic more, like speak about it or show more film or not? Well, yeah, I think I will. I mean, I think maybe not the next movie, because I'm planning to make another fiction movie. But eventually, in time, yes. I think in a way it's becoming a kind of mission to me. Իհարկե հաջորդ ֆիլմս չի շարունակի այս նույն թեման, որովհետև այն գեղարվեստական ֆիլմ է լինելու, բայց կարծես իր առաքելությունն է դարձել այս թեմայի մասին ֆիլմ նկարահանելը կշարունակի։ Ֆլոին հարցնեմ, ես կարծում եմ բավականի ժապավեն մնացել է 16 մմ-անոց, մեմ հասկանամ իրա պլանները, ինչ պլաններ ունի, ինչի վրա է հիմա աշխատում։ So he knows. Չէ, ես ֆլոին եմ հարցնում։ So ես ասում եմ he knows, այսինքն դուք։ Չէ, ես նկատում եմ, ասում եմ երևի ժապավեն դեռ բավականի մնացել է, հիմա ուզում եմ իմանամ ինչի վրա է ծախսելու այդ ժապավեն։ So is there still some tapes left from the 16mm? What are you going to do with that? We have 20 seconds left. I still have it, huh? It's in the fridge. Հարցեր չկան նորից։ Շնորհակալություն. Thank you very much. Thank you for film.